Այդ ժամանակ, որ ինքը փողոցներում քարշ էր գալի, ադրբեջանցիները ընդեղ էին, այդ հատվածում էին Սև լճի, թե դրանից մի 250 կիլոմետր հեռու ես իմ որտեղ էին գտնվում։ Բայց ոնց եղավ, որ այդ 18 թվի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո ոչ թե մեր դիրքերը այնտեղ ամրապնդվեցին մեր երկրի տարածքում, այլ ադրբեջանցիները եկան հայտնվան այնտեղ։ Սա մեկ։ Երկրորդ, եթե որևէ դիրք մյուսի ծառայությանը խանգարում, ասենք, տեսեք, դուք ասում եք, ինչ է այդ դիրքը տանք, չէ՞։ Իսկն հետաքրքիր է, Հայաստանի պաշտպանության նախարարն չի մտածում, որ խնդրի լուծման, բոլոր խնդիրների լուծման ձևը Ադրբեջանին տարածքներ հանձնելն է, այսինքն ինքը չի ասում, մենք այդ ադրբեջանական դիրքը կգրավենք, իրանց ընդեղից կհեռացնենք, որպեսզի մեր տարածքները կարողանանք պաշտպանենք, այսինքն իր ամբողջ մտածող, էդի շատ, էդի բան է, հոգեբանություն է, էլի, մանկավարժական հոգեբանություն, որ իր գլխի մեջ, իր կառուցվածքը, ուղեղի մոլեկուլյար կառուցվածքը թույլ չի տալի, որ ինքը խնդրի լուծման որևէ այլ սցենար պատկերացնի, քննարկի, քան ադրբեջանցիներին տարածք հանձնելը։